Հավատում եք, որ իշխանության գալու դեպքում Սամվել Կարապետյանին կհաջողվի 300 հազար աշխատատեղ բացել։ Ոչ մեկի չեմ հավատում։ Ինչու՞։ Այսենց ավել էլ կբացել։ Չգիտեմ, դժվար է։ Հա, ինչի չէ որ։ Հա, հավատում եմ։ Գործարար մարդը խելքը գլխին։ Հնարավոր Ես ոչ մեկին չեմ հավատում։ Ինչու՞։ Հույս չեն ներշնչում։ Շատ հնարավոր է, ինչ կա որ։ Ամեն ինչ էլ հիմա մեր երկրում հնարավոր է, ամեն ինչ։ Այո, ես կհավատամ իրան։ Այո։ Իհարկե։ Ինչու եք այդքան վստահ։ Ես Հավատում եք Սամվել հավատում եմ։ Չէ, Ինչու՞։ չգիտեմ։ Ինտուիցիան է։ Չէ։ Այո, այո։ Ինչու եք վստահ, որ կհաջողվի, ինչու եք հավատում։ Որովհետև հնարավորություն կա, ինքը լավ էլ պատկերացնում է ինչ անում։ Ես էլ եմ այդ բանը տեսնում, դրա համար հավատում եմ։ Բարդ է, դե հնարավոր է կանա բացի, բայց որ 300 հազար բարդ թիվ, բարդ Իրենք թիվ է։ ասել են, որ 300 հազար Հա, աշխատատեղ։ թերահավատ եմ, չէ։ Ինչու՞։ Թերահավատ եմ։ Դե մի շատ մեծ թիվ էր, այդ ինչքան ներդրում պիտի ներգրավի, որ կանա այդքան աշխատատեղ բաց։ Ընդհանրապես չեմ ուզում, որ ինքը քաղաքականությամբ զբաղվի ու առհասարակ քաղաքականության էլ գա։ Չէ, կկարենա, չի կարենա, ինչ իմանամ։ Այդ մարդը գործարար է, թող գործարարությամբ զբաղվի։ Վաղուց պետք է հասկացած լինեին բոլորը։ Ինձ թվում է անիմաստ է ընդհանրապես գործարարության։ Հիմա էլ կա իշխանությունում գործարարներ գոհ են, ասենք, մտածելակերպը գործարանի էգոիզմ է։ Խորը կապիտալիզացիան էլ մենակ սեփական եսի համար է։ Ուղղակի քաղաքական գործիչներ թող զբաղվեն իրանց գործով, չգիտեմ, մարդկանց բարեկեցության մասին մտածեն, ոչ թե գործարարը ոնց անի, իր շահից ելնելով լինի, էլի։ Դի ինձ թվում է մեղմ ասած վաղուց հասկանալի է բոլորին։